Արմենիան Հայաստանի Պետական Հեռուստակայանի 200-հերթական թողարկում է բարևձեցին։ Արմենիան Հայաստանի ազգային խորհուրդը գրավիրել Միսակ Եմելինե Մանուշյանների հիշատակը ներված միջոցառումը։ Որվա թեման Գրիգոր Ամիրզյանին հետ։ Անկախության օրվան ընթարաճ։ Ֆրանսիա գլխավոր հյուպատոսն հանդիպած է 5 քաղաքին հակական թաղամասի իրավիճակին։ Այլևս բաց այդ պատերազմի հայտարարած Մակրոնը։ Հունաստանը ֆինանսապես կաջակցի Արցախին բրիտեղահանված անձերուն Հունաստանի արտաքին գործերու նախարար։ Արցախի մշակութային ժառանգության շահիդարգում ակադեմիական հարթակին 2023 թվականի տարեկան հաշվատվությունը ներկայացուցել։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը եւ հայ վետերանների ասոցիացիան գրավիրեց ցեզի Միսակ Եմելինե Մանուշյանների նշանակելի իրված միջոցառմանը։ Միջոցառումին թեման թիմատրության ոգին Ֆրանսիո մեջ հանդիպումը տեղի կունենա փետրվար 15-ին ժամը 15:00-ին վետերաներուն տանը։ Հասցե 12 Principal Pastor Bogota։ Գլխավոր բանախոս Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյան միջոցառումը կանցկացվի հայտարարության համաձայն։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի երեսփոխան Գրիգոր Ամիրզյանը միկրոբլոգը գահիտնե, որ հունվարին Արևելյան Հայաստանի զինված ուժերի գլխավոր штаբին պետ գեներալ-լեյտենանտ Էդուարդ Ասլյանը այցելած է 2-րդ բանակային կորպուս եւ հանդիպած գլխավոր штаբին անդամներուն հետ։ Այս ընթացքը գեներալ-լեյտենանտ Ասլյանը մասնակցած է զորամասին 2023 թվական ուսումնական տարվա արդյունքներու ամփոփմանը։ Էդուարդ Ասլյանը աթառնալով միավորվող տրաբաժանումները տեղ ունեցած միջադեպերում հրահանգել տվարչանքի կորցածել համապատասխան քննություն իրականացնելու հետևանքները պարզելու հետագայն նմատիպ դեպք է վերացնելու համար։ Զինված ուժերուն գլխավոր շտաբին պետ հանձնարած է մարդական ծառայության ընթացքին խստորեն պահպանել կանոնադրական հարաբերությունները, անվտանգության կանոնները եւ համագործակցված իրականացնել ռազմական բարձրացման ուղղված բոլոր միջոցառումները։ Գրիգոր Ամիրզյանի վերլուծությունը թեմայի վերաբերյալ կրնակիցի Վեստամինյա TV-ն YouTube-ի անեջը։ Արևմտյան Հայաստանի ընտրած Հայաստան պետությունը փաստացի ճանաչված է 2020 թվական հունվար 19-ին, այսինքն հունվար 19-ը Արևմտյան Հայաստանի անկախության օրն է։ Անկախության օրվան ընթարաջ քանի մը կարևոր փաստ Արևմտյան Հայաստան Հանրապետության մասին։ 2020 թվական հայկական պետության ճանաչումը եւ ներգաղթյուրական երկգաձև խախտումներին յետք Արևմտյան Հայաստան պետության կառուցվածքը ցեղորված է Արևմտյան Հայաստանի հայերու Շուշայի 2004 թվականի ինքնորոշման իրավունքի հռչակագրին հիման վրա։ Արևմտյան Հայաստանն է պետության բոլոր ինստիտուցիոնալ կառույցները՝ նախագահություն, կառավարություն, խորհրդարան, սահմանադրություն, օրենք եւ զինանշան։ Արևմտյան Հայաստանի իշխանությունները համախմբված են Արևմտյան Հայաստանի հայազգին իրավունքները պաշտպանելու առաքելության շուրջ։ Արցախն ու Նախիջևանը Արևմտյան Հայաստանի Հանրապետության մաս են, Արևմտյան Հայաստանը միջազգային կազմակերպությունների մեջ գործունեություն կձավալի փնիկար ժողովրդի իրավունքները պաշտպանելու համար։ Արևմտյան Հայաստանի դիվանագիտական հարաբերությունները ունի այլ պետություններուն հետ։ Երուսաղեմի մեջ Ֆրանսիա գլխավոր հյուպատոսը հանդիպած է 5 քաղաքի հայկական թաղամասի իրավիճակին խստորեն դատապարտել ցարեական խմբավորների կողմեն հայ համայնքին դեմ հարձակումները եւ իսրայելին իշխանություններուն գոչերը գանխիլ բռնության գործողությունները։ Ֆրանսիան հաստատել է 5 քաղաքի հայկական համայնքին իր համաշխությունը եւ մեծ ուշադրությամբ գահեդեվա իրավիճակը Երուսաղեմի մեջ Ֆրանսիա գլխավոր հյուպատոսին հայտարարության մեծ արձագանք է գտած Փակվին իշխանամեծ լատամիջոցները։ Փակվին իշխանությունների ծառայող լրատվական տարակուսանքը հայտնած թե ինչու փարեզ երբեք իսրայելական իշխանություններուն բողոք չի ներկայացնել, երբ իր հրապարակիչները բարեբերաբար կհարցակվեն Ալ-Քասամսկի թին վրա, պահանջեն անոր տեղը սինագոգ կառուցել։ Ի վերջո մերձավոր արևելք հայկական ներկայացան Երուսաղեմի պատիարքանին եւ հայ համայնքին իրավունքներու միջազգային աջակցությունը Բաքուն կգնահատի Արցախին ապագային կդրվածքով։ Կհաջողվի յուրացնել Արցախին հոգեվոր ինքնությունը, հարցը վերջնականապես կփակվի։ Փակուն այսպիսով Երուսաղեմին գովերուն պարտեզը կարածի Արցախին մեծ հաշվով կովգասին մեջ հայկական ինքնության խնդիրը։ Մակրոնը ադրբեջանական հեղինակազրկումը համաշխարհային մամուլի գլխակիներու մեջ է։ Պաշտոնական փակուն նախ Ֆրանսիա թե Իսպանիա, ապա արտաքին գործերու նախարար խոսնակի Մակարդակով բացահայտած է, որ դեկտեմբեր 4-ին փակվի պետական ավտանգության ծառայությունը ձերբակալած է Ֆրանսիո քաղաքացի Մարտին Ռիանին, ում նկատմամբ թաթանը գայացուցել է 4-ամյա գալանքին վճիռ։ Նա Բաքուի գտնված 2020 թվական հոկտեմբերին եւ հիմնադրած է դյուստի պետերական բացաբարժ ներդրական ընկերություն, որը զբաղված է ադրբեջանական սննդամթերքի ներգրումներով։ Ի պատասխանի քաղաքացիություն անհապաղ ազատարձակելու Ֆրանսիո ԱԳՆ-ի պահանջի Փակվի հարցկոց նախարարության մամուլին խոսնակը հայտարարած է, որ Ֆրանսիան հետաքրքրություն միջամտելու իրավունք չունի։ Նա բացահայտեց, որ Մարտին Ռիանին կալանավորում են յետք Փակուն Ֆրանսիո դեսպանի վերաբերյալ նոտա է հղել բացատրություններ ստանալու թե Իսպանի երկու աշխատակցի եւ Մարտին Ռիանի համագործակցության մասին։ Ինչո՞ւ
մերժված է փակուն գայացածը երկու դիվանագետի արտաքսման որոշում։ Մարտին Ռիան ցերփակալված ԱՊՀ-ի կառավարված է փակվի մեջ ԱՊՀ-ի երկրներու հադուկ ծառայություններու ղեկավարներու խորհրդաժողովեն ոչ ավելի քան 1 ամիս անց։ Այդ հավաքը կազմակերպած է գլխավորած Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Նարիշկինը։ Մինչ այդ փակուի հայցելած Ռուսաստանի անվտանգության խորհրդին քարտուղար Պատրուշևը կողմերը հաստորագրած են տեղեկատվական անվտանգության համաձայնագիր։ Հունաստանը շուտով իրականացնելու է ծրագիրը, որը ֆինանսավորելու է Արցախյան բնի տեղահանված անձանց, ըստ մասին ասաց Հունաստանի արտաքին գործերի նախարար Յուրոխոս Կերապետիսը։ Հայաստանի հայաստանի արտաքին գործերի նախարարին հետ համատեղ ասուլիսին նաթեն։ Հունաստանը շուտով սադարելու է ծրագիրը, որը ֆինանսավորելու է Արցախյան բնի տեղահանված անձանց, անոնց գարիքները հոգալու, մասնավորապես կեցության բնակարանի ապահովման մասով խնդիրներ ու լուծմանը։ Այն կառնչվի նաև Արցախի մեջ քրիստոնեական մշակութային վայրերի պահպանության խնդրին։ Մենք միանշանակում ենք, որ Արցախի մեջ քրիստոնեական վայրերը պահպանվեն եւ կուզեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի փաստաբան առաքելությունը տեղ ըլլա, բայց այդ օրը այն վնասները, որ այդ վայրերը կգրեն եւ կրնան կրել, ըստ նախարարը հավելելով, որ Հունաստանը միշտ պատրաստական է աջակցելու։ Արցախի մշակութային ժառանգության ծառայության ակադեմիական հարթակին 2023 թվականի տարեկան հաշվետվության մեջ գասվի։ Արցախի մշակութային ժառանգության ծառայության ակադեմիական հարթակն անցած ծանր ողբեգական տարվան անկախ հանգամանքներին բավարարի մի ընտրած ակադեմիական բարեվարքության սկզբունքներուն շարունակված է միջազգային գիտական հանրության ներգրավել Արցախի ժառանգության անկողմնակալ գիտականի հիմնավորված եւ առավմասնված պատկերը հետեւել եւ արձագանքի լատոնց պահպանության ու պաշտպանության խնդիրներուն։ Սա կամավոր աշխատանք քես սահամեստ ու համառներում է հանուն արթարության եւ մենք այն ունի ճանասրությամբ եւ նվիրումով շանագելու ենք նաեւ քալիք տարուն։ 2023 թվականը Արցախի մշակութային ժառանգության ծառայության ծրագրին թիմը կրանցած է հետեւյալ արդյունքները։ Հուշարձաներու քննություն 70, մեդիադաշտի մոնիթորինգ եւ հազանգներու մշակում 48.7։ Վերջերս դերակացնենք, որ արդեն կրնակ բաժանորդագրվի Վեստնամինիա TV-ին Գայքին։ Գայքը բաժանորդագրվելու համար հաճախ է համապատասխան թաշտը լրացնել, էլեկտրոնային փաստի հասցեն եւ սեղմել բաժանորդագրվել կոճակը։ Դերը ավարտին կունկնդրին քեզ մեմ Աշչունի Մարաքսիա Կուզեդյանին կատարմամբ։ Մացեք, բարյավ։